Վերջերս Սինջարեզների ազգային միավորում հասարակական կազմակերպությունը տեղեկացրել էր, որ Արագածոտնի մարզի Եզդիաբնակ Սադոնց գյուղում գործել է մանկապարտեզ, որտեղ կրոնական քարոզ է իրականացվում։ Կազմակերպությունը բողոքի նամակով դիմել էր նաև Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությանը։ Փետրվարի 12-ին նախարարության տեսուչներ Արմեն Գևորքյանը և Թեմինե Ղարախանյանը նախարարի հանձնարարականով եղան Սադոնց գյուղում։ Մենք ամառը մեր երեխաները գալիս են հավաքիչների, ծնողների հետ, որ ծնողներ են որոշում ինչանը։ Մի հոգի երկու օր իրան զբաղեցնում են։ Մի ժամ, երկու ժամ, ես միշտ պաշտամունքը վերջանում եմ։ Մենք մանկապարտեզ չունենք։ Ցանկացած մարդուն կարող է հարցնել կամ երեխային մանկապարտեզ կա թե չէ։ Եթե կարող է սկալեն հասկանում, որ եթե մի ծան մեջ, եթե մի 5-6 երեխա կա, ասում ես մանկապարտեզ ինչ է։ Տեսուչները այցելեցին այն տուն, որտեղ կրոնական միջոցառումներ են տեղի ունենում։ Ավետարանական հավատքի քրիստոնյաներ կրոնական կառույցի ներկայացուցիչ Բորիս Շամոյանը նշեց, որ իրականում մանկապարտեզը չի գործել։ Ուղղակի կիրակի օրերին, երբ կրոնական միջոցառմանը մասնակցելու են եկել ծնողները, իրենց հետ այնտեղ են տարել նաև երեխաներին։ Չէ, մանկապարտեզը եզդերեն լեզվի։ Չէ, ես ակնկալում եմ նորից, մանկապարտեզ մենք չունենք։ Ես հասկանում եմ մանկապարտեզի ինչ բանն է, բայց մանկապարտեզ այս գյուղում չի եղել։ Եվ գյուղապետը կարող ասի, եւ մարզպետը կարող ասի, եւ համայնքը կարող ասի։ Գյուղապետ Ezdixandi-ը մեզ հետ զրույցում տեղեկացրեց, որ այդ կառույցը կոչվել է մանկապարտեզ, սակայն իրականում մանկապարտեզ չի եղել։ Բավական հետաքրքիր փաստեր պարզվեցին այն ժամանակ, երբ տեսուչները այցելեցին գյուղի բնակիչներից մեկի տուն։ Մենք Երևանից ենք, կրթության և գիտության նախարարությունից ենք։ Մենք մի հարցով էինք եկել, ուզում ենք ճշտել, թե գյուղում մանկապարտեզ գործում է, թե չէ։ Գնացել են, առաջ գնացել են, հիմա դպրոց են հաճախում։ Բայց մանկապարտեզ գնացել են առաջ։ Հա, ամենափոքրը գնացել։ Իսկ պարապողներն ովքեր էին երեխեքի։ Պարապողներ Աննան քուրիկներ, Գիմա քուրիկներ։ Դրանք հավատքի քույրեր։ Այո, դրանք հավատքի քույրեր։ Իսկ ինչ են սովորացնում, հա, երեխաներին։ Քիչ էլ է մանկապարտեզ, որտեղ տարիքով նայում եմ 6-ից 7-ի։ Ոչ։ Քիչ հաճախ։ Իսկ ինչ են սովորացնում, եթե կարելի է դուղակի։ Ոնց իրականում իրանք են գալիս։ Հա, դու մամա հավաքույտը գալիս են։ Չէ, ուղղակի չէ, երեխային որ տանեն մանկապարտեզը չեն սովորեցնում, դուք ցնող եք, հետաքրքրվում եք։ Այո, տարեն են սովորացնում։ Ինչո՞ւ մանկապարտեզին չանեմ, ասո խոսքեր էին, բանը քարոզում իրանց։ Նարինե երեխան մանկապարտեզը հաճախել ամեն աշխատանքային օր առավոտյան ժամը 10-ից մինչև 13:00։ Մի շատ հետաքրքիր հանգամանք արձանագրեցինք, որ գյուղացիները ինչ-որ բանից կաշկանդված են և չէին ցանկանում հստակ բարձրաձայնել կատարվող դեպքի մասին։ Միայն մի քանիսը մեզ այդ զրույցի ընթացքում հայտարարեցին, որ իրենք Եզդի են, ոչ ոքի չի աջողվում իրենց կրոնափոխ անել։ Մենք արևապաշտ ազգ ենք, որ ասում են սատանի ենք պաշտում, էդ իսկ բան։ Փառք ասում եք, ինչպես կանք, այդպես էլ մնացել ենք։ Միչև առ այսօրվա դրության կմնանք, ոնց որ եղել ենք ու կմնանք։ Ես Եզդի եմ, Եզդի էլ կմնա, փիրեմ, փիրել կմնա։ Բորիս Թամոյան, Աշոտ Մանոյան, Սլաքեմ։